Ողջույն, դուք կարող եք դառնալ քո աչքերով նախագծի մասնակիցն ու հաղթողը։ Ամեկ Պլյուս հնարավորություն է տալիս ձեզ մասնակից դառնալ նորությունների ստեղծման ու տարածմանը։ Եթե դուք ականատես եք ոչ սովորական իրադարձության, ապա միացրեք ձեր տեսախցիկը։ Նկարահանածը տեղադրեք Ամեկ Պլյուսի քո աչքերով էջում։ Դրա համար անհրաժեշտ է պարզապես սեղմել բեռնել այս կոճակը։ Ամեկ Պլյուսի այս էջը հատուկ ձեզ համար է։ Այստեղ չկան սահմանափակումներ։ Դուք կարող եք նկարահանել ամեն ինչ, ինչը ձեր կարծիքով կհետաքրքրի նաև մյուսներին։ Սակայն մինչ լուսանկարի կամ տեսանյութի տեղադրելը, ուշադիր ծանոթացեք կանոններին։ Մի ուղարկեք ծաղրանկարներ, մոնտաժված լուսանկարներ կամ դիմանկարներ։ Հիշեք, ձեր հաջողված աշխատանքը անպայման կարժանանա գնահատականի։ Լավագույններին ամեն ամիս սպասվում են մրցանակներ։ Նյութը տեղադրելիս միշտ հարկավոր է նշել ձեր անունը, հեռախոսի համարը կամ էլեկտրոնային հասցեն։ Եթե ձեր լուսանկարը կամ տեսանյութը ճանաչվի լավագույնը, ապա անհրաժեշտ կլինեն ձեր կոնտակտները, այդ մասին ձեզ տեղյակ պահելու համար։ Դե, անցեք գործին։ Ուշադիր նայեք ձեր շուրջը, ստեղծեք ձեր էջը ձեր աչքերով։ Իսկ լավագույն լուսանկարների ու տեսանյութերի ամփոփագիրը կարող եք դիտել ամեն շաբաթ Ամեկ Պլյուսի եթերում։